Կախարան, ամեն մի հարցունի մեկ պատասխան. Ինչ է մեզ սպասում և ինչ է տեղի ունեցել մինչ օրս. Վերջում նաև մեր ունեցած մի քանի լուրի մասին, նորությունների մասին խոսվի. Բացահայտված լրտեսները. Բոլորդ էլ լավ գիտեք, որ սրանք բացահայտված լրտեսներ են, ավելի չխորանամ, ավելի խորը չասեմ. Միայն այն կեղծիքը, որ երեկ լսեցի, որ իբր Քոչարյանը ունի 5 միլիարդ, դա այն թվերն է, որոնք ցուցադրվում է. Բայց տարբեր մարդկանց անուններով և տարբեր երկրներում նրա ունեցածը 27 միլիարդ է. Եթե Հայաստանի անկերը մենք հաշվում ենք և անկերի օկուտները, ապա դա կազմել է 4 տրիլիոն, դա այդքան մեծ թիվ էլ չէ այս 30 տարիների ընթացքում, և գողացել են հասրանք և մի մասն էլ տվել իրենց օրը. Եվ այսօր Ուկրաինայում տեղի ունեցածը դա խայտառակություն է, դա խայտառակություն է, եթե վերցնենք այսպես, թե կուս Ուկրաինան սխալ էր կատարել, ապա երկու սլավոնական եղբայր երկրներ իրավունք չունեին մեկը մյուսին ոչնչացնելու. Այսինքն աշխարհում տիրում է ջունգլիների օրենքը, և ջունգլիների օրենքում մենք այս փնթի անգլոսաքսոնական լրտես Պուտինի տակ հայերը փորձում են պարկել, ավելի կոպիտ ձևով ասած. Պարկել են 30 տարի այս խրթվիլակները, անգրագետ, ոչինչի չհասկացող միայն կողոպտիչներ. Եվ այսօր նրանք գիտեն նաև իրենց ճակատագիրը, որ եթե իրենց հորը Պուտինին որևէ բան պատահի, ապա իրենք բոլորը կործանված են։ Միևնույն ժամանակ նաև նրանք լավ հասկացել են, որ Պուտինը իրենց փուրն է տալիս, և այդ իսկ պատճառով նրանք, ինչպես Բևեռն է կատարում, չեն կարող կատարել այն, ինչ Բևեռն է կատարում, քանի որ Պուտինը նաև նրանց վրա ունի ալիբի, բոլորի վրա ունի ալիբի. Ինչպես վերջերս ասացի, որ Պուտինը ինքն էր Նիկոլին հրամայել գնալ ԱՄՆ և Կանադա կոնտո բացել, և որի վրա Ալևը ուղարկեց այդ 163 միլիոն դոլարը. Այսինքն, բացի Նիկոլը, երկար չխոսենք, այս երեքի վրա նույնպես Ռուսաստանը ունի ալիբի. Ալիբի Ռուսաստանը ուներ այն ժամանակ, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը Հայաստանի ԿԳԲ-ի արխիվները, միակ երկիրը Հայաստանն է, որ ուղարկել է Մոսկվա, և այնտեղից նրանք կառավարում են բոլոր ծախվածներին, բոլոր ազգադավներին, բոլոր սրիկաներին, և նրանց պետք էր այսպիսի սրիկաներ, ազգադավներ, լրտեսներ, որպեսզի քանդեն, ավիրեն Հայաստանը. Եթե դուք ուշադիր հետևել եք, ապա եթե Ռուսաստանը փորձում է ունենալ պարտնյորներ, ինչպես Պուտինն է ասում, ապա նա պետք է փորձեր Հայաստանին տնտեսապես զարգացնել, որպեսզի ունենար հզոր բարեկամ, ոչ թե աղքատ, և վերջում էլ վրան ծիծաղեր, որ Ադրբեջանը ինչ է հաղթում Հայաստանին. Թեպետ դա ոչ մի հաղթանակ չէր, 85%-ով այդ Ալևի բերած հաղթանակի հեղինակը Պուտինն է, 10%-ով թուրքերը, 5%-ով Իսրայելցիք. Իսկ եթե ավելի խորը դիտարկենք այս ամենը, ապա 90%-ով Նիկոլը իր 3 նախահայրերի հետ միասին վաճառելով Արցախը և այժմ էլ Հայաստանի Զանգեզուրը և այլ մասեր. Դա Պուտինի ծրագիրն է, որը կատարում է և Ալիևը, և կատարում են այս
ոչ խառնեղ։ Այժմ ավելի խորը, անմիջական լրտեսները։ Ուկրաինայի հարցում ձեզ թվում է, որ այնտեղ Զելենսկին արևմտամետ է, Պուտինը ագրեսոր է եւ այլն։ Դա այդպես չէ։ Զելենսկում դրել են նրա համար, որպեսզի Պուտինի հետ եւ նաեւ սրանց հետ խաղան այս չորսով այն խաղը, որ Ուկրաինան դառնա ավերակ։ Ինչպես միշտ կրկնում եմ, ապա այսօր նույնպես պետք է հասկանաք, որ պետք չէ արևմուտքին, անգլոսաքսերին, պետք չէ ոչ ուժեղ Ռուսաստան, ոչ ուժեղ Ուկրաինա։ Դրա համար երկուսն էլ այնտեղ մեկը մեկին ոչնչացնում են, քանի որ լրտեսները կատարում են իրենց տերերի հրահանգ։ Ուկրաինայի որոշ հարուստներ հասկանալով փորձեցին փախչել, բայց նրանց ճանապարհը փակեցին։ Նույնը նաև Պուտինի մերձավորները և Ռուսաստանի հարուստները կփորձեն հեռանալ, բայց նրանց նույնպես կսկսեն ոչնչացնել կամ միայն մեկ շապիկով թողնել երկրից դուրս։ Այսինքն ամեն ձևով անգլոսաքսերը իրենց լրտեսների միջոցով կատարում են այս ամենը։ Եթե իրականությունը վերցնենք, ապա Ռուսաստանը չունի այն հզորությունը, աշխարհի 2% արդյունաբերություն տվող երկիրը չէր կարող այսօր ոչ Եվրոմիության, ոչ էլ Միացյալ Նահանգների կամ Անգլիայի միասին վերցրած բոլորի դեմ կռվեր, կարող էին Ուկրաինան փրկել, բայց նրանց պետք չէ Ուկրաինան փրկել, միևնույն ժամանակ նրանք փորձարկում են իրենց զենքերը ռուսական զենքերի համեմատ, և այստեղ նույնպես թուլացնելով Ռուսաստան Ուկրաինա, միևնույն ժամանակ ամերիկյան ճգնաժամը վերանում է, Ամերիկան արդեն դուրս է եկել ճգնաժամից և դոլարի կուրսը սկսել է բարձրանալ տարբեր երկրներում։ Ահա թե իրականում ինչ են նրանք կատարում։ Իսկ եթե մենք վերցնենք Արցախի այս տականքին և Պուտինին, որ Արցախը ցանկանում է միանալ Ռուսաստանին, այստեղ ասեմ նաև այն գաղտնիքը, որը միշտ ասել եմ. Արցախը դարձրեցի պատրվակ Արցախի ջհուդները, և Արցախի ջհուդները այս խաղով փորձում են Հայաստանը վերացնել, Արցախը այսպես թե այնպես պետք է մնա, ոչ Ալևը կարող է Արցախը վերացնել, ոչ Պուտինը կարող է վերացնել, և ոչ էլ որևէ մեկը։ Արցախը կմնա առանձին միավոր կամ ինչ-որ մեկին կցված մեծ արտոնություններով։ Այստեղ Հայաստանի ոչնչացնելու հարցն է, և միևնույն ժամանակ փորձելով իբր կցելով Ռուսաստանին, փրկում են դրանով, բայց Ռուսաստանը հենց ինքն է Հայաստանի անմիջական առաջի թշնամին։ Ռուսաստանը լավ չհասկացավ իր կարողությունները, միևնույն ժամանակ, ինչպես նշել եմ, Իվան Գրոզնից մինչ օրս Ռուսաստանում որքան ղեկավարներ դրվել են, բացի Անդրոպովի և Չեռնենկոն, բոլորը անգլական լրտեսներ են, նույնպես Պուտինը, և նրանք կատարում են այդ հրահանգները։ Պուտինը կարող էր 30 տարում զարգացնել Ռուսաստանը, բայց 30 տարում այնքան թալանեց իր շրջապատի հետ, որ այսօր Ուկրաինայում, նույնը նաև Արցախում ռուսական զենքերը այլևս չեն կրակում։ Այստեղ Նիկոլենք ինչ-որ տեղ ցանկացել են նաև խփել Գանձակի օդանավակայանին, և նույնպես Իսկանդերը սխալ է աշխատել։ Նույնը դա տեղի ունենում Ուկրաինայում, բայց ամերիկյան, ֆրանսիական, անգլիական զենքերը բարձր ճշգրտությամբ ոչնչացնում են ռուսական զորքը Ուկրաինայում։ Եվ արցախցիներին այն միտքը, որ դա սխալ որոշում է Ռուսաստանին կպչել։
Արցախը որպես առանձին միավոր կարող է դիմել ՄԱԿ-ին միևնույն ժամանակ Եվրոմիությանը, ոչ թե որպես պետություն կամ հանրապետություն կամ ինքնավար պետություն, այլ որպես մարդկանց ազգի քանակ, որոնք գտնվում են իրենց էթնիկ հողում և պահանջում են ՄԱԿ-ից իրենց ապահովությունը. Դա մի փաստաթուղթ պետք է կազմվի այնպես, որ ՄԱԿ-ը կարողանա ունենալ արտոնություններ, և այդ փաստաթուղթը պետք է ունենա ձեռք և ոտք, պետք է կատարվի իրավաբանորեն շատ ճշգրիտ, և այդպիսի դեպքեր տեղի են ունեցել, և նույնը Արցախը կարող է այդպիսի փաստաթուղթ կազմել, և դիմելով ՄԱԿ-ին այնտեղ խաղարար ուժեր կտեղադրեն այնքան ժամանակ, մինչև լուծվի տարածությունը, ում տարածությունն է դա. Ինչի՞ չէ Արցախի այսօրվա կառավարությունը և ընդհանրապես Արցախը գնում այդ քայլին, քանի որ նրանց նույնպես Պուտինը հրահանգել է այն կատարել, ինչ որ նա ցանկանում է. Բայց Պուտինի հրահանգները կատարելով ամբողջ Հայաստանը կարող է կորցնել և հայ ազգը կարող է կորցնել ոչ միայն իր ինքնավարությունը, այլև պետությունը և ընդմիշտ դառնա կնչում։ Դրա համար այսօր Արցախում դեռ կան ուժեր, դեռ կան մարդիկ, որոնք հասկանում են այս ամենը, և միևնույն ժամանակ կարող է Արցախը ոչ թե դիմել Նիկոլ Փաշինյանին, քանի որ Նիկոլը նույնպես Պուտինի լրտեսն է, լրտեսի լրտես է Նիկոլը, Արցախի կառավարությանը անմիջապես վերացնել այս ռուսամետ տագանքին և նորմալ Արցախի ժողովուրդը ընտրի կամ պատրաստի փաստաթուղթ գերագույն խորհրդով անցկացնելով դա հանրաքվեի կարգով, որովհետև այնտեղ հանրաքվել պետք չէ, անմիջապես կարող են բոլորը դրատակ ստորագրել, դիմի օրինակի համար Ֆրանսիային, որպեսզի Ֆրանսիան ներկայացնի Արցախի հարցը ՄԱԿ-ում, և այդպիսով Արցախը կփրկի իր ճակատագիրը ժամանակավորապես, մինչև կորոշվի, թե այդ տարածությունները ում տարածություններն են։ Դրա համար արցախցիները ոչ թե պետք է այսօր ռսի հետևը համբուրեն, այլ գնան այս քայլին, որը այս պահին առաջարկեցի ձեզ։ Հայաստանի ճակատագիրը, եթե Նիկոլը մնա և Նիկոլը ամեն օր ավելի խայտառակ իրավիճակի է հասցնում Հայաստանին, քան Նիկոլին վերացնելը։ Ինչպես նշեցի ֆիլմի սկզբում, Հայաստանի ամբողջ ԿԳԲ-ի փաստաթղթերը գտնվելով Մոսկվայում, Հայաստանում այնքան տականքներ կան, նույնը բոլոր երկրներում էլ կան, բայց Հայաստանի տականքների փաստաթղթերը ունենալով Մոսկվայի ԿԳԲ-ն կարողանում է Նիկոլի և նրանց միջոցով Հայաստանին տանել այն ճակատագրի, որը իրենք ցանկանում են։ Դրա համար պետք է ազատվել Նիկոլից և դրանցից, նորից չշեշտեմ ինչպես, թեկուզ նաև գնդակահարության, թեկուզ նաև մահափորձ կատարելու ձևով։ Կախարան 4 լրտես կամ 2 միլիոն մարդ։ Այսօր դրված է այդ հարցը, այսօր ապրիլի 8-ն է, և հայաստանաբնակները պետք է հասկանան նաև այս քանը։ Նաև նշեմ այն մի քանի լուրը, որ մեր տղաները հաղորդեցին, որ այսպիսի լուրեր է, ճշգրիտ լուրեր կան մեզ համար, ինչն է այստեղ Հայաստանի ճակատագիրը և ինչի Հայաստանը մինչ օրս
չի վերացել թուրքերի, ազերիների, ռուսների միջոցով։ Դրանք դեռ 94 մինչև 2000 թիվը կարող էին Հայաստանի հարցը փակել, վերացնել Հայաստանը և դրանով աշխարհի երեսից ջնջվեր հայկական պետությունը։ Այստեղ հարցը այլ է։ Եթե դիտենք այդ հարցին այդ ձևով, ապա բոլորդ կհասկանաք այստեղ հարցը ինչում է կայանում։ Հարցը Մետաքսի ճանապարհի մասին է։ Բացի Մետաքսի ճանապարհը, եթե որոշ ժամանակ դեռ պետք է Ռուսաստանը մնա այս իրավիճակում, մինչև ինքը խնդրի, որ քայքայվում է առանձին մասերի բաժանվի, ինչպես Եկատերինայի ժամանակ Ալյասկան խլեցին ամերիկացիք, ապա մեր ունեցած նորագույն տվյալներով նույն ճակատագրին են փորձում հասցնել, ինչպես նաև Հյուսիսային Կորեային. Կամ սովամահության մեջ Ռուսաստանը կմնա, բայց Ռուսաստանը մեծ տարածություն ունենալով անդերս կարող են տարբեր կողմերից փախչել ժողովուրդը։ Դրա համար Ռուսաստանի ճակատագիրը նույն Ալյասկայի ճակատագիրը պետք է ունենա ըստ անգլոսաքսերի, մասերի ռուսները իրենք խնդրեն, որ բաժանվի։ Եթե դա այդպես կատարվում է, ապա այստեղ մնում է նաև մեկ հարց. Եթե Հայաստանին արանքից հանում են վերջին տվյալների համաձայն, ապա թուրքերը այսպես ամբողջը Պակիստանի հետ նույնպես, այս ամբողջը իրենց վերցնելով, նրանք են փորձելու այս ամենին տիրել։ Սա հարկավոր չէ նաև անգլոսաքսերին, դրա համար նրանք այստեղ թողնում են Հայաստանը, Վրաստանը, նրա համար, հիմա կասեք, մեկ ֆիլմում նշեցիք, որ Չինգիսխանի պատերազմը նրա համար էր, որ Մետաքսի ճանապարհը փակվեր, և ծովով անգլացիք այս հարստությունները կրեին իրենց մոտ։ Այո, բայց այսօր արդեն այս զարգացած դարում նրանք կատարելու են այսպես, գալու է Իրան, Իրանի ծևծով և այսպես, ավելի կարդ ճանապարհ։ Նորից գնալու է իրենց, կարող են դա կատարել Թուրքիայի միջոցով, բայց չեն փորձում նաև հապրգացնել այդ քոչոր ցեղերին, դրա համար այսօր նրանց ձեռնտու է նույնպես, որ Հայաստան, Իրան, Վրաստան այդ ճանապարհը մնա։ Դրա համար և հայերին, և վրացիներին, և իրանցիներին, ինչպես նախատեսում էին առաջ, մեծ ուժեխարված չեն կատարելու, և այսօր նրանք փորձում են հասկանալ հայերը Հայաստանում ինչ են ցանկանում, ինչ են ուզում և ինչա մետը։ Եթե մենք դիտարկում ենք Հայաստանը և Հայաստանի բնակչությունը և փորձում ենք նրանց հասկանալ, ապա նախ և առաջ պետք է հասկանալ սրանց, որոնք իրենք հասկանում են, եթե Հայաստանը չլինի, իրենք արդեն սատկած ոչի լեն, և հայերը, և դրսից նաև օտարները այդ միլիարդների պատճառով, պետությունը քայքայելու պատճառով պետք է ոչնչացնեն։ Հենց նույնը Պուտինը կարող է ոչնչացնել այդ միլիարդները վերցնել, և նույնը կարող են անգլոսաքսերը կատարել։ Դրա համար սրանք հասկանալով իրենց ճակատագիրը փորձում են երկարաձգել, այսինքն նրանց հետաքրքիր չի ոչ իրենց ընտանիքի անդամները, ոչ երեխաներ, թոռները, այլ միայն իրենք, որ կարողանան կամ սատկեն առանց կրակելու իրենց մահով, կամ կարողանան երկարաձգել սա։ Եվ այդ միտինգը, որը նրանք կատարեցին ամսի 5-ին, ապրելի, դա նույնպես խոսում է այն մասին, որտեղ սա իրենցրեց իբր ոտքը կոտրել էր, խոսում է նաև այն մասին, որ նրանք
դեր հույսեր ունեն, որ կարող են իրենք դեր լապել կամ գոյություն ունենալ երկիր մոլորակում. Իսկ այսօր Հայաստանի ճակատագիրը ինչից է կախված? Դուք այստեղ տեսակ ձեր մասին խոսվեց, շատ պարս նկարագրեցի, ասեցի ձեր մասին, որ կամ այս չորս լրտեսները պետք է կախարան բարձան, կամ 2 միլիոն հայերին նրանք տանում են կախարան. Այսինքն դուք ունեք 2 ճանապար. Եթե դուք չեք հավատում այս անձնավորություններին, դա չի նշանակում, որ պետք է ապրելի իննին չգնալ այս հանրահավաքին. Այսինքն սապոնը արդեն կսած, պարանը ձեր վիզն է կցած, դառնալու եք Ալթայի մարզի նման, և արդեն դա չի լինելու այն սովետական միության կազմում Հայաստանը, որը կար, այլ լինելու եք ավելի տաղտկալի իրավիճակում, և այդ անձնագրով ոչ մի տեղ էլ չեք կարող գնալ այլևս, ոչ Ամերիկա, ոչ Եվրոպայի այլն, այսինքն կմնաք փակ և մի մասին էլ Եվրոպայից, Ամերիկայից հետ կուղարկի։ Բևեռի ապրելի 9-ի հավաքին ինչ եմ ասում գնալ։ Միգուցե ես այս անձնավորություններից ոչ մեկին չեմ էլ սիրում, միգուցե գիտեմ, որ նրանք կեղտոտ այլանդակ մարդիկ են։ Այստեղ հարցը դա չէ, այստեղ հարցը նա է, այս մարդիկ ունեն իրավական փաստաթուղթ, Վիլսոնի իրավարար վճիռը, և միևնույն ժամանակ այս մարդիկ պայքարում են դրա համար, որպեսզի տեսնենք իրականում արևմուտքը, Ամերիկան հատկապես, մեզ օգնելու են, ձեռք են մեկնելու, թե ոչ։ Դա գիտեք ինչն է, մենք մտել ենք դագաղի մեջ, մնում է, բայց մահացած չենք, մնում է կափարիչը դնեն և մխեն, մենք չենք ուզում այդ դագաղից դուրս գալ, հայաստանաբնակները չեք ուզում այդ դագաղից դուրս գալ և գնալ, մի գուցե կա նաև այլ ճանապար։ Եթե ես 3 առաջ օրը չունենայի այդ լուրը, որ նրանց նաև անգլոսաքսերին և Ամերիկային, Ֆրանսիային օդ ու ջրի պես պետք է Իրան, Վրաստան, Հայաստան այդ կապը, ապա չէի ասի, որ վաղը դուք գնաք այս հանդիպմանը։ Եվ միգուցե նաև սրանք ունեն ազդանշան նաև արևմուտքից, որ դա լավ է վերջանալու։ Իսկ եթե դուք փորձում եք մնալ ձեր տներում, դուրս չգալ, կամ վախենալ թաղային հեղինակություն վաղոյից կամ սուրոյից, ապա դուք այդպես էլ անողնաշար կմահանաք և ձեր երեխաների, ձեր թոռների համար ոչինչ չկատարելու։ Միգուցե այսօր արթնանար ձեր մեջ այն գաղափարը, որ աշխարհը հոշոտվող աշխարհը ինչպես ջունգլիները, և դուք ինքներդ եք պարտավոր ոչ թե սպասեք ուրիշի, ինքներդ եք պարտավոր գոնե կատարելու այն քայլերը, որին ընդունակ եք։ Դրա համար ապրիլի 9-ի հավաքին, եթե 100,000-ից պակաս մարդ լինի այս հավաքի ժամանակ, ուրեմն հայերը չեն փորձում ապրել, հայերը հաշտվել են այն մտքի հետ, որ իրենք անողնաշար ոչխարներ են և պետք է սատկեն շան նման։ Այսքանը, և եթե լավ հասկանում ենք, ապա դա կարևոր չէ, թե այս մարդիկ ովքեր են, մեկը սորոսական է եղել, մեկը այլ է եղել և այլն, ես էլ գիտեմ նրանց մասին ինֆորմացիա։ Այստեղ կան նաև 1-2-3 մաքուր անձնավորություններ, և
ինչի՞ չեք ձեր շեշտը դնում նաև այդ մարդկանց վրա, որ նրանք միացել են սրան։ Չէ, որ այս մարդիկ չէին միանա ոչ մի հակահայկական որոշումների, դրա համար ձեր դիվաններից ներեղություն խնդրեք մի քանի ժամով, և հետևները դիվաններից կտրելով գնացեք այս հանրահավաքին, եթե իրոք ցանկանում եք ունենալ հայրենիք, իրոք ցանկանում եք ունենալ ընտանիք, երեխաներ, թոռներ, այլ ոչ թե Մովսեսի նման պահկվեք և դուք և ձեր երեխաները ինչ-որ տեղ, որպեսզի ձեզ չսատկացնեն։ Սա ավելի բարդ իրավիճակ է, քան 1915 թվականը, քան 1941 թվականը, քան 301 թվականը և այլ թվականներ, սա ամենակարևոր որոշիչ պան է հայ ազգի համար։ Եվ միևնույն ժամանակ նշեմ, ինձ նաև օտար ազգի բարեկամներ ուղարկեցին տարբեր փաստաթղթեր, օրինակ Բուլղարիայում, Չեխոսլովակիայում, Ռումինիայում և այլ երկրներում մնացել են 1500, 1600, 1800 թվականներից փաստաթղթեր, որ դա ում է պատկանում, և այդ մարդիկ այսօր այդ փաստաթղթերով ստանում են իրենց հողակտորը, այն կամ եթե այդտեղ որևէ բան է կառուցվել, դրանց այսօրվա արժեքները։ Հայաստանի Հանրապետություն կոչվածը, ինչպես Պապյանն է նշում, դա այն մեծ Հայաստանն է, որը Վիլսոնի նկարած քարտեզն է, և դա ձեր փաստաթուղթն է, մեր հայերիս փաստաթուղթն է։ Այս մարդիկ գնում են նրան, որպեսի փաստաթղթով նաև Արցախը և Արցախի շրջապատող մասերը դրանք հայկական են, և փաստաթուղթը ունենալով և ազերիները, և ռուսները, և թուրքերը արդեն կընկնեն մեր ոտքերը։ Դրա համար սա ամենակարևոր որոշիչ մասն է, դուք կամ ինչպես Պեպո կինոյում էր, այդ բարաթը չեք փորձում գտնել և կոխել թշնամիների աչքը, և որ դուք ով եք, կամ դուք իրոք ոչխար եք, պետք է սատկեք շան նման։ Որոշեք և ապրիլի 9-ին թեկուզ մարզերից, թեկուզ հատկապես Արցախից բոլորը պարտավոր են, և այստեղ նաև Արցախի հարցն է լուծում, և ամբողջ Հայաստանի, ամբողջ այ ազգի հարցը, ես չեմ սիրում ժողովուրդ ասել բառը, որովհետև այսպիսի արտահայտություն կա, բարձր գաղափարները, բարձր մակարդակը և այն ամեն ինչ լավը դա մարդու համար է, իսկ մնացած տականկությունները ժողովրդի, դրա համար ես ժողովրդ բառը չեմ օգտագործում, դա Նիկոլենց բառապաշարն է, ազգ կամ մարդ, այդ բառերը պետք է օգտագործել։ Եվ այսօր այս դժվարագույն պահին դա բոլորիս ճակատագիրն է որոշում, կամ ապրիլի 9-ով վերացվում է ռուսական կայսրության ստրուկ լինելը և դիմել աշխարին, կամ իրոք գնում ենք ոչնչացման։ Ինքներդ որոշեք, և սա ոչ խնդրանք է, և ոչ պահանջ, սա առաջարկ է, որպեսի հասկանաք դուք ձեր ճակատագիրը։ Մի օրինակ բերեմ, վաղը արդեն կարող է ձեր տունը չլինի, ինչպես ուկրաինացիք են Լեհաստանում և այլ երկրներում փախստական դարձել, սրա նրա տներում կուչուհուպ գալով ապրում, այդ նույն ճակատագիրը ձեզ է սպասում։
Եթե 20-30 տասը տարի առաջ հայերը մեկնել են եւ մեկը մյուսին ձեռք մեկնելով ինչ որտեղ աշխատում են կամ պահում իրենց գլուխը, դա չէ, քանի որ այդ երկրներում գիտեն, որ մենք ունենք հայրենիք, իսկ այդ երկրներում, որ իմանան մենք հայրենիք չունենք, մի երկրից մի երկիրն ենք քշելու։ Եվ ինչի համար մենք չունենանք մեր հայրենիքը և չունենանք մեր տունը, մեր ամենաբարձր էթնիկ հողը և մեր նախնիների հիշատակը։ Դրա համար իմ առաջարկն է, որպեսզի իրականում, թեկուզ հենց Սերժ, Ռոբերտ, Նիկոլ, Լևոն, նաև դրանց կոմնակի ձևացողները գնաք իրոք փրկելու ձեզ, դուք չեք փրկում այս մարդկանց, ինձ կամ որևէ մեկի, ամեն մեկը գնալով դուք փրկում եք ձեզ այսքան։